Ասում են ցուրտ է, բայց այստեղից ջերմություն ու կրակ եմ զգում։ Պատրաստ ենք, չէ՞ պայքարի։ Հաղթական պայքարի, չէ՞։ Ուրեմն մեզ ոչ ոք չի կարող, չէ՞ պարտության մաղթել։ Ուրեմն միայն հաղթանակ, չէ՞։ Իսկ հիմա ասեմ ինչ ենք անելու հաղթելուց հետո։ Որ չասեք, եկաք, հաղթեցիք, գնացիք։ Քեֆ անելուց հետո։ Դորիմ ընկերը ասեց, Կարենա, որ երկրաշարժից հետո հսկացավալ շինարարություն է եղել։ Քանդվածը վերականգնվել է։ Երբես եկա մարզպետ աշխատելու սկզբից անցմանի կառուցած շենքերում էի ապրում։ Հենց իմ տան պատուհանը մարզպետանի կաբինետից պատուհանն էր նայում։ Երբ են կառուցվել այդ շենքերը։ Ում ժամանակ են կառուցվել այդ շենքերը։ Իսկ իրանից հետո քանի շենք է կառուցվել, որ երկրաշարժից տուն կորցրած մեր քաղաքացիները գնան ապրելու։ Բայց իմ խորին համոզմամբ մենք չենք կարող ասել, որ երկրաշարժի հետևանքները իսպառ վերացել են, քանի կան վթարային շենքեր, 4-րդ կարգի վթարային շենքեր հենց մարզպետանի հետևում։ Վթարային շենքերի հարցը պետք է լուծվի դոմիկների հետ միաժամանակ։ Որ մարդը ամեն անգամ տուն մտնելուց չասի, մի հատ էլ ժաշկ ու ես չգիտեմ դուրս եմ գալու այդ տնից, թե չէ։ Այդ հարցին չի կարելի այդ հարցի վրա աչքերը փակել։ Մյուսը ժողովուրդ, Գյումրին մեր հայրաքաղաքն է, մեր սերն է, մեր հպարտությունն է, մեր ուրախությունն է, մեր ծիծաղն է, բայց Գյումրին համել Շիրակի հայրաքաղաքն է։ Շիրակի խնդիրների մասին կուզեմ անդրադառնալ։ Այսօր մենք հյուսիսից գալիս ենք, Աշոցք, Ամասիա։ Ուրախ չի այնտեղ վիճակը, որ ասում են, բերել են, կառուցել ենք, մարդիկ երջանիկ են, գյուղատնտեսությունը անկում է ապրում։ Անաստա գլխականակը ընկնում է։ Դրա համար մսի ու կաթի համար աշկներս դուրս է։ Թե հեսա, երբ է դրսից գալու է, որ ուտենք։ Ավելի վատ, վարելա հողերի կեսից ավելը չի մշակվում, դրա համար սենց հորթի հպարտությամբ երջանկանում են, որ Ադրբեջանով Ղազախստանից 4-րդ սորտի մի բուռ ալյուր է եղել։ Գյուղատնտեսության վերականգնման լայնածավալ քաղաքականություն ենք իրականացնելու։ Օգնելու ենք գյուղատնտեսական տնտեսություններին, փոքր տնտեսություններին, որտեղ են միլիոնատերները, իրանք ինձ գլխի ճարը տեսնում են։ Փոքր հողակտորների տերերը, գյուղացիներն են մնացել մենակ իրանց պրոբլեմների հետ միասին։ Եվ նաև գյուղական համայնքներում ոչ գյուղատնտեսական աշխատատեղերի ստեղծումը։ Նույն Աշոցքում 3 հատ գործարան կար։ Հիմա քանիսն է մնացել։ Գյումրիում քանիսն է մնացել։ Գյուղնախարար չունենք, դեռ չէ, էկոնոմիկայի նախարար չունենք, արդյունաբերության նախարար չունենք, վարչապետ էլ չունենք Էրնանից են։ Եվ դրա համար ամսի 7-ի գիշերը արձանագրած հաջողությունից հետո, ամսի 8-ին նշելուց հետո, ձեռներս քշտելու ենք, շորերը հանելու ենք, ինչքան է ցուրտ լինի, քշտելու ենք ու անցնելու ենք մեր երկիրը վերականգնելուն։ Հետևաբար, ամսի 7-ին, միասին, մենք ընտրում ենք